երկրորդ վահե մակարյանը հարցնում է։ Պարոն Վարչապետ, դուք ճարձագակեցիք երկու աղմկահարույց հայտարարությունների, մեկը Լավրովի եւ Վատիկանում նախին դեսպան Ինքան մենզանի։ Անցնեմ երկրորդ հարցին։ Ոմ ընդթերցեք հարցը այնուամենայնիվ սկսենք։ Առաջին դեպքում կապված Արցախյան հիմնահարصը փุลային տարբերակով լուսման հետ էր, երկրորդը կապված իրեն գործարք առաջարկելու հետ։ Ակնկալում ենք ծեր վերաբերմունքն ու megenabանությունը վերոնշալ հարցերի շուրջ։ Դու արդեն անդրադարձա այդ հարցերին։ Կներեք, որ ոչ հենց դեր ով շատ ուղարկել էր իննան ավելի շատ արձագանքեց։ արձ արձ Հարց 2. Դուք անդիմությանը մեղադրում եք սադրանքի մեջ, առհասարակ սադրանք եք համարում այսօր ցանկացած անդիմադիր գործունեությունը, թե սադրանք ասելով կոնկրետ գործողություններ նկատի ունեք։ Եթե դժվար չէ, խնդրում եմ անդիմադիր ուժի ձեր պատկերացումները ներկայացնել քանդրությանը։ Ну я այդ թեմային անդրադարձել եմ ա, ազգային ժողովում, ոչ միայն բացատրել եմ, նկարագրել եմ, թե ի, ինչ նկարտի ունեմ սա դրանք ասելով, այլև կոնկրետ ներկայացրել եմ։ Իսկ ընդհանուր առմամբ այդ ազգային ժողովի ցավալի եւ դատապարտելի դեպքը, որը ես այհենց նույն օր ազգային ժողովի ամբյոնից եմ դատապարտել, կարծում եմ, որ կարծում եմ, որ այդ իրավիճակի հանգուցալուծման լավագույն առաջարկը արել է իմ քայլի խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը։ Եվ եթե մենք կարողանանք այդպեսի լույս ման գնել, դա կնշանակի, որ մենք ըստեյությամ բացառում ենք նման դեպքերի կրկնությունը։ Եվ դա կլինի շատ լավ լույս ու հույս ունեմ, որ մեր գործընկերները քաղաքական կամ կց կծ ցա կծ բերեն։ Եվ Վահե Մակարյաննի վերջին հարցը երկրորդ տաշնամանկի ուչարության մտնող լորթի դիտում ագրեսիա դուք Ձեր մեղքի բաժինը տեսնում եք այսպիսի մտնալորթ զեվավորելու հարցում Ձեր հրետորաբանությունը չի նպաստում նման մտնալորթի զեվավորմանը Ու մենք արդեն անդրադարձա թերևս թերևս ասացի մենք բոլորս անելիք ունենք երբեմն գուցե մենք այդ քաղաքական հակական պայքարի cost-ը եւ երբեմն ավելի ենք турք տալիս, քան անհրաժեշտ է, եւ մենք բոլորս անելիք ունենք այստեղ։ Այդ թվում նաեւ ես։ Ararat News AM Սոնա Դավթյանը հարցնում է. Վարչապետ